374 թերթ ունեցող Ավետարանի արծաթե կրկնակազմի կենտրոնում կարմիր և կանաչ ակներով խաչն է, անկյուններում վեցթևյան հրեշտակները, աղապնիներ և այլ զարդեր։ Արդեն 4-րդ տարին է օգոստոսի 31-ին հավատացյալները ուխտի են գալիս Էջմիածնի Սուրբ Շողակաթ վանք։ 1972-ից Մատենադարանում պահվող 12-րդ դարի ձեռագիր ավետարանը հենց այսօրն է դուրս բերվում, հավատացյալների նրազորությանը հաղորդակից դարձնելու համար։ Նրանց մեջ շատ են ծնունդով Իրանի Փերյագավառի Սանգիբարան գյուղի բնակիչները։ Ավետարանը երկար դարեր պահվել է հենց Սանգիբարան գյուղում, այնուհետև տեղափոխվել Հայաստան։ Իդեպ Շողակաթ վանքում պահվում են Սանգիբարանի Սուրբ Հովանես եկեղեցու զանգը, ջահը և այնտեղից բերված այլ սրբություններ։ Իր հիշատակարանի մեջ նշված է, գրված է, որ բժշկական նպատակով է գրվել այս ավետարանը։ Եվ այսօր առավել ևս մենք կարիք ունենք մեր հոգին զորացնելու, հոգևոր և մարմնական բժշկություն ստանալու։ Եվ նաև ճիշտ ճանապարով ընթանալու, որովհետև սխալ ճանապարով ընթանալուց է, գայթակղություններին տուրք տալուց է, փորձություններին ենթարկվելուց է, որ մենք ունենում ենք հոգևոր և մարմնավոր աղտեր և հիվանդություններ։ Օգոստոսի 31-ը Հովանես Մկրտչի և Հոբարթարի հիշատակության օրն է։ Հավանդության համաձայն Հովանես Մկրտչի մասունքները շողակաթ վանք է բերել Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Ուստի հենց այսօրն է նշվում իբրև վանքի ուխտի օր։ Վանքի բակում հավաքված Սանգիբարանցիները ասում էին, որ իրենց ծննդավայրում այս գրքով են մկրտվել, պսակադրվել։ Ասում են, խնդրակատար ավետարան է, որի զորությամբ բժշկվել են տարբեր հիվանդներ։ Իմ պապերի պատմությունով 400 տարի մենք ապրել ենք իր հովանության տակ։ Եվ պարզ սպայել ենք մեր քաղցր բարբար լեզուն, մեր այդ քրիստոնեական օրենքը, իհարկե մեր հույսն ու հավատքը սա է Սուրբ Հովանես ավետարաններ։ Ընդհանրապես պարսկահայ համայքն է շատ ավելի հավատավոր, ոչ թե մենակ Սանգիբարանը։ Մինչև հիմա էլ դեռ կան գյուղեր, որոնք ունեն իրենց եկեղեցին, իրենց մշակույթը, ժողովուրդը ապրում են, իսկ դժբախտաբար Սանգիբարանում հայություն առելևս չկա։ Այդ կապն էլի եկեղեցու, որ կարողացել են օտար երկրում, իրանք որպես հայ, որպես քրիստոնյա հարատավ են 400 տարի։ Ավետարանը գրվել է ոմն Պետրոսի և Գրիգորի ձեռամբ, բայց տարեթիվ և վայրը հայտնի չէ։ Եկեղեցում ունեցել ենք 3 ավետարան, մեկը սայ, երկուսն էլ տարբեր տեղեր են իհարկե հիմա։ Մի ավանդություն կա, որը կապվում է այս ավետարանի հետ։ Գիշերով փորձել են թալանել Սուրբ Հովանեսը, բայց ավազակները տեսիլք են ունեցել, վախեցել ու փախել են։ Հայաստան ներգաղթած Սանգիբարանցիները հիմնականում բնակվում են Էջմիածնում, իսկ ուխտի օրը առիթ է ևս մեկ անգամ հանդիպելու, իրար հետ շփվելու համար։ Արշալույս Բարսեղյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։